Կրկին բարի լույս ATV հեռուստաընկերության ուղիղ եթերում առաջին ծրագիրը շարունակում է իր աշխատանքը։ Մենք ունենք շատ հետաքրքիր հյուր եւ բոլոր ծնողներին հրավիրում ենք հեռուստաէկրանների առաջ։ Իսկ Վարդուկը կասի թե ինչի համար։ Այո, այսօր խոսելու ենք թեմաների մասին, որոնք իսկապես կհետաքրքրեն ծնողներին եւ ոչ միայն։ Այսօր մեր տաղավարում հոգեբան Լիլիթ Վարդանյանն է։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, դուք ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ։ Լիլիթ, կցանկանայի մեր հարցազրույցը սկսեինք երեխաների դաստիարակությունից, առհասարակ ինչպես պետք է ծնողները ճիշտ լեզու գտնեն երեխաների հետ։ Նախ եւ առաջ ծնող լինելը բավականին վարդ process է իրականում եւ ամենակարևոր հրաշագործ կանոններ չկան, բայց ես կուզեմ ասել, որ ընդունեք երեխաներին այնպես, ինչպես կան։ Մի ծանրաբեռնեք երեխաներին ձեր ցանկություններով, ձեր երազանքներով, հա։ Օրինակ, եթե ծնողը ինչ որ մասնագիտություն է ուզում ընտրի, չի ստացվում, հետագայում սկսում է դա փորձել, այնպես անել, որ երեխան իրականացնի այնինչ երեխան լրիվ այլ ունակություններ, ցանկություններ ունի։ Շատ լավ։ Իսկ այս պահին ամենաարդի խնդիրները որոնք են, որ միշտ ծնողները բողոքում ու ինչպիսի լուծումներ կան դրա համար։ Այո, ծնողները ես իմ պրակտիկայում շատ հանդիպում եմ, որ ընկերական եւ ծնողավարական այդ նուրբ գիծը փորձում են ճիշտ տանել, հա, դուք շատ ճիշտ նկատեցիք, եւ կարելիները, չի կարելիները, որն է ճիշտ, որն է սխալ, այդ արժեքային փորձում են, որ ամեն ինչ ճիշտ լինի, հա, ծնողները այդպես են փորձում երեխաներին ինչ որ առումով դասյարակել։ Առաջին եք երեխաների խանդի մասին կցանկանայի խոսել, որովհետեւ երբ իմանում եմ, որ ընտանիքում թե քուրի կամ եղբայր ծնվի, իրենց մոտ առաջանում է խանդ, որ իրեն գուցե ընկնեն երկրորդ պլան, այսինքն այդքան շատ ուշադրություն չդարձնեն իրենց, արդյոք սա հոգեբանական երևույթ է։ Այո, իհարկե, խանդը հոգեբանական երևույթ է եւ մասնագիտական գրականության մեջ նույնիսկ շատ հոգեբաններ առանձնացնում են ըստ հերթականության, երեխան որ երրորդն է ծնվել եւ ինչ բնավորության գից կարող է ունենալ։ Եվ օրինակ, երբ որ երեխան առաջնեկն է, սպասելիքները ավելի շատ են, այդ երեխաները ավելի կարող են տագնապային լինել, հա, հարմարման, այդ էմոցիոնալ կոնտակտը մարդկանց այդ ավելի դժվար հաստատել, քան օրինակ երկրորդները։ Երկրորդները ավելի էմոցիոնալ կոնտակտը հեշտ են հաստատում և այդ ըստ հերթականության առանձնացնում են։ Այո, խանդ կարող է լինել, քանի որ երկրորդի ծնունդը ինքը արդեն իրենով նոր միջավայր է ստեղծում, չէ՞, իհարկե նոր բալիկ է ընտանիք գալիս, և դա ոչ միայն դժվար է երեխայի, նաև ծնողի համար, որովհետև դուք ճիշտ ասեցիք, որ ինքը կարծես թե երկրորդային պլան է մղվում, և այդ լքված լինելը կարող է փոխարինվել խանդով, բայց շատ կարևոր է այդ պայմանները ինչպես են, այդ հարմարման միջավայրը ինչպիսի պայմաններ ում է անցնում։ Շատ երեխային պետք չի իր առօրյան փոխել։ Օրինակ, եթե մանկապարտեզից մայրն էր վերցնում, նոր բալիկ է գալիս, մայրը փորձի հենց սկզնական շրջանում ինքը մանկապարտեզից վերցնի, որ երեխան միանգամից այդ process-ը չլինի, եւ այստեղ շատ կարեւոր բան կուզեմ ասել, որ երեխայի հետ անընդհատ զրուցել, ասել, որ այ մենք քեզ էլ էինք այդպես անում, երբ որ դու փոքր էիր, հա, այսինքն այդ process-ը փորձել, որ բալիկը ավելի հեշտ հաղթահարի։ Չին երեխան ես։ Այո, իսկ դու։ Ես նույնպես, Արտակ ջան, շնորհավորում եմ։ Ավելի տագնապային եւ դա ինքնին նկատելի է մեր հեռուստադիտողներին։ Ուզում եմ հասկանալ դերահոսության շրջանում ծնողները պետք է հետևեն, թե ինչ ֆիլմեր են դիտում, ում հետ են զրուցում, ինչպիսի կայքեր են մտնում, թե պետք է ավելի շատ ազատ թողնել եւ հասկանալ երեխան ինչ է ուզում եւ որ կողմի ուզում քայլել։ Իրականում դուք շատ հետաքրքիր, միևնույն ժամանակ իմ պրակտիկայում հանդիպող դժվար, հա, շրջան եք բարձրաձայնում, որովհետև դեռահասությունը դեռ հասուն չէ, արդեն բառը ինքն իրենով ասում է։ Եվ այստեղ ինչու՞մ է բախումը լինում, հա, որ ծնողը կարծում է, որ երեխան փոքր է, իսկ երեխան էլ մտածում, որ ինքը արդեն շատ մեծ է։ Եվ այստեղ հենց բախում է լինում, դրա համար շատ կարևոր հարց եք բարձրաձայնում։ Այստեղ կուզեմ մի բան նշեմ, որ ճիշտ արժեհամակարգի փոխանցումն է կարևոր։ Այսինքն մենք միշտ չենք կարող հետևել, ինչ է նայում, ինչ չի նայում։ Կարևոր է, որ զրուցել եւ բացատրել, որն է տանում զարգացման, որը զարգացման չի տանում, որն է լավը, որն է
ոչ լավ, հա, ոտը։ Եվ այս արժեքային համակարգի ճիշտ փոխանցումն է կարևոր, ոչ թե զրկել, որ նա չնայի, հետևել, դա պրակտիկորեն հնարավոր չէ ամեն րոպե դեռահասին հետևել, հա։ Եվ կարծեմ երկու սերի մոտ էլ, թե աղջիկների մոտ, թե տղաների մոտ, հատկապես տղաների մոտ ինքնահաստատման շրջան կա, եւ ձեր խորհուրդը ծնողներին եւ հատկապես այն մարդկանց, ովքեր որ այս պահին դիտում են, ինչպես այդ կյանքի դժվարագույն երևի թե կարող ենք համարել փուլերից մեկը հաղթահարել։ Այո, ես այստեղ կուսեմ պարզ մի բան ասել ծնողներին, որ պետք չի երեխաներին այդ դա տարիքին ուղված առանձնահատկություն է, հա, օրինակ երբ որ դուռը ուժեղ փակում է, մեկուսանում է, իր հետ չի կիսվում, ասում է երեխաս առաջ իմ հետ կիսվում էր, հիմա չի կիսվում, հասակակիցներն են դառնում իր համար հեղինակություն, սա տարիքին բնորոշ առանձնահատկություն է, սա ձեզ ուղված չէ, պարզապես պետք է համբերել, միչև այս փուլը հաղթահարի եւ արդեն սխալներ, այսինքն մեծ տարիքում արդեն ոտերին փաթաթված այդ տրավմաներով չգա, դեռահասության տարիքը հաղթահարած փորձի գա։ Եվ ծնողներին այստեղ մի բան կուզեմ ասել, որ եթե ինքնուրույն գլուխ չեք հանում, գոնե հոգեկրթման, հա, այդ գիտելիքի մակարդակով դիմեք մասնագետի եւ այդ փուլը ավելի հեշտ հաղթահարեք եւ դուք եւ ձեր բալիկները։ Ես հավելեմ նաեւ ձեր խոսքին, որ հենց այսօր մեր հասարակությունում ունենք կարծրատի, որ եթե դու չունես խնդիր, դա նորմալ չէ հոգեբանի մոտ գնալը առհասարակ, ինչպես դա կոտրենք, եւ նույնիսկ նշեցիք ձեր խոսքում, որ ծնողներին կարող են օգնության հասնել այստեղ հոգեբանները եւ երեխաներին նույնպես։ Խնդրում եկեք կոտրենք այդ կարծրատիպը, որ դա նորմալ է, դա լավ է, դա ամոթ չէ, որ թե կանայք, թե տղամարդիկ, թե երեխաները գնան հոգեբանի մոտ։ Այո, շատ ճիշտ եք նկատում, եւ ես այստեղ ուզում եմ ասել, որ ամենակարևորը կարծրատիպերը կոտրելու համար հասարակության ինֆորմատիվության բարձրացումն է, որն է խնդիր, որ դեպքում դիմել, ինչ կարող է անել հոգեբանը, բայց այստեղ ես կուզեմ մի ուրախալի փաստ ասել, որ այսօր արդեն այդ կարծրատիպերը ինչ որ առումով կոտրվում են, որովհետև օրինակ 10 տարի առաջ ով է հոգեբանը, ով է հոգեբույժը, հա, այդ սահմանը նույնիսկ մարդիկ չէին կարողանում տարբերել, իսկ այսօր կարծես թե այդ առումով մենք ունենք բավականին աճ, եւ ես կուզեմ ասել, որ հոգեբանը օգնում է պարզապես ոչ թե չզգալ, այլ կյանքը ավելի լավ զգալ, ավելի գեղեցիկ, ավելի սիրուն, ավելի հաճույք ստանալով։ Ուրիշ պրոբլեմի մասին ցանկանայի խոսել, լինում է այնպիսի դեպքեր, երբ երեխան դառնում է արդեն 17 կամ 18 տարեկան եւ ոչ մի հետաքրքրություն չի ունենում ոչ մի մասնագիտության եւ ընդհանրապես ոչ մի բանի հանդեպ, եւ որը որ կարող ենք հանդիպել այսօր բավականին շատ։ Այս դեպքում ծնողները ինչ պետք է անեն, պետք է ցույց տան շատ մասնագիտություններ, ինչպես պետք է ինչ-որ մասնագիտության կամ ինչ-որ բանի հանդեպ հետաքրություն կամ սեր առաջացնեն երեխաների մոտ։ Այո, պետք է այստեղ նշեմ, որ նորից պետք է կրկնվեմ, որ ոչ թե այս դեպքում իրենց չիրականացած երազանքները երեխաների վրա ծանրաբեռնեն, դա իրոք ծանր է երեխաների համար, այլ լսեն ինչ ունակություն, ինչ հետաքրքրություն ունի իրենց երեխան, այսինքն միշտ զգացողությունների հետևից գնան, լսեն երեխային, պարզապես ոչ թե ֆիզիկապես կողքը լինել, այլ այդ հուզական կոնտակտը ճիշտ ստեղծվի երեխայի հետ, որպեսզի արդեն հասկանան ինչ հետաքրքրություն ունի, եւ ոչ թե սեփական չիրականացած երազանքները բարդել երեխայի վրա։ Այս լինում են, չէ, այդպիսի դեպքեր, երբ ընդհանրապես հետաքրություն երեխաները չեն ունենում ու չեն ուզում ոչ մի բանով զբաղվել։ Այդ դեպքում ինչ պետք է անեն։ Հենց այնպես չի, որ հենց դեռահասության տարիքում եղավ, այսինքն մինչև այդ էլ խնդիրներ եղել են եւ այս փուլում ավելի սրվել են։ Լացկան երեխաների մասին անպայման այն հարցն է, որ պետք է, ես կարծում շատ մայրիկներ, ովքեր որ հիմա դիտում են նաև, իրենց ուզածին լացով հասնող երեխաները, ոտքերը խփեն գետնին, լաց են, ոչ, ես սա պիտի ունենամ, ոչ, սա ինձ պետք է, խնդրեմ ինչպես գտնել լեզու, ասացեք նրանց հետ։ Նախ այստեղ պետք է ասեմ, որ սա երեխաների մեղքը չէ, այլ ծնողներինն է, որովհետև ծնողը պետք է հստակ չափորոշիչներ ունենա, կարելի եւ չի կարելի, եւ եթե երեխան կամակորությամբ, հա, լացելը կամակորության նշան է, փորձում է հասնել դրան, մայրը չպետք է անի, որովհետև ամրապնդում է երեխայի կամակորությունը, ամրապնդում է այս վարքը։
Այստեղ եթե լացի միջոցով ուզում է հասնել, դա ուրիշ է, բայց եթե պարզապես լացում է, սա ինչ-որ պահանջմունքի բաց է, հա, պետք է հասկանալ երեխան ինչի է լացում։ Ծնողների շատ կուզեմ ասել, բոլոր անորոշ իրավիճակներում, երբ որ չգիտեք ինչ անել, պարզապես գրկեք ձեր երեխաներին։ Ուղակի, ուղակի գրկել։ Բայց այստեղ նաև կարծում եմ, որ չի կարելին էլ ավելի քաղցրել, այսինքն եթե դու իրենց ասում ես, որ դա չի կարելի, չփորձվես դա անել կամ ես դա չեմ առնելու քեզ, իրենց մոտ լինում է ինչ-որ մի պահ, որ ոչ, դա ինձ պետք է, ես դա պետք է ունենամ։ Համաձայն եմ ձեր հետ, իհարկե ճիշտ եք ասում, բայց ծնողը, երբ որ ուզում է լինի հեղինակություն երեխայի համար, պետք է հստակ լինի իր որոշումներին, ոչ թե մեկ անգամ թույլ տա, մեկ անգամ թույլ չտա, երեխային այս անորոշ զգացողությունը չտալ, ես դա նկատի ունեմ։ Հստակ չափորոշիչներ, սեփական ուղեղում, որն է կարելի, որը չի կարելի, եւ վարկը չամրապնդվի, որ ամեն ինչ լացով ես կարող եմ հասնել։ Դպրոցներում լինում են շատ դեպքեր երեխաների հետ, եւ մնում են այդ դեպքերը հենց երեխաների ներսում, երբեք չնկիսում այդ դեպքերի մասին, թե ծնողների հետ, թե ընկերների հետ, ու միանշանակ մնում են ներսում։ Ինչ եք մտածում, արժի դպրոցներում կիրառել նոր համակարգ, որ հոգեբանները, չգիտեմ, օրինակ 6 ամիսը 1 կամ 4 ամիսը 1, ես գիտեմ, որ նման օրինակ պետություններում, ուրիշ պետություններում կան այսպիսի օրինակներ, երբ 4 ամիսը կամ 3 ամիսը 1 ինչ-որ կոնկրետ հստակ հոգեբան ինչ-որ դասարանների հետ աշխատում է, ես գիտեմ, որ մեր մոտ այդպիսի բան չի գործում։ Ինչ եք մտածում այս ամենի վերաբերյալ։ Ես գիտեմ դպրոցներ, որտեղ կան հոգեբաններ, հա, հիմա ինչպես արդեն խոսքի սկզբում ասացի, որ բավականին վիճակը հոգեկան առողջության ոլորտում լավացել է, եւ այդ հոգեկրթում ասվածները մասնագիտական լեզվով, եթե ես ասեմ, տարվում է, ես ձեր հետ լիովին համաձայն եմ, հոգեկրթումը դպրոցներում պարտադիր է, հենց սուտ ինֆորմացիայի առումով։ Երբ որ այո, կարող է չկիսվել կամ ունենալ խմբեր, հա, խմբային աջակցություններ, որտեղ որ հասակակիցները կարող են իրենց խնդիրներով կիսվել եւ պահպանել իհարկե բոլոր էթիկայի կանոնները, կոնֆիդենցիալ, գաղտնիություն, այո, ես համաձայն եմ ձեր հետ։ Տեսեք, մենք այսօր նաեւ ունենք խնդիր, հեռախոսներ, պլանշետներ, երբ ես փոքր էի, ես իմ ժամանակով ասեմ, ավելի շատ երևի ես իջնում էի բակ, խաղում էի իմ ընկերների հետ։ Այսօրվա երեխաների գրեթե բոլորի ձեռքում ես տեսնում եմ հեռախոս, եւ կան նաեւ մայրիկներ, ովքեր որ իրենց համար ուղղակի գոնե իրենց երեխան պիտի գոնե 30 րոպե մուլտֆիլմ դիտի, բայց երեխաների մոտ այդքան սերը չկա մուլտֆիլմների նկատմամբ, որքան ինչ որ անիմաստ հոլովակներ դիտելով եւ ուղղակի այսպես թերթելով։ Սա խնդիր է, կարծում եմ, շատ մեծ, ինչպես այս խնդիրը հաղթահարենք։ Ես ես կուզեի հարցնել, այ դուք մեծահասակների ձեռքում չեք տեսնում գաջետներ։ Ես տեսնում եմ մշտապես, մեր ձեռքում էլ միշտ սա կա, թեկուզ 1 ժամ, երբ որ մեր հեռախոսը չունի, չգիտեմ, լիցքավորիչը թեկուզ ինձ հետ չի լինում, ես չունեմ հնարավորություն հեռախոսից օգտվելու, ինձ մոտ էլ է դա, բայց փոքրերի մոտ ասում են, չէ՞, որ առասարակ պիտի փոքրերին փոքրուց դասիրակենք, մեծացնենք, հասցնենք, բայց այս տարբերակով ես նկատում եմ, որ նրանք թեկուզ 2 տարեկան, 3 տարեկան երեխաներ են, իրենց ձեռքին կա դա, բայց նրանք ոչ թե մուլտֆիլմներն են նույնիսկ դիտում, այլ ուղղակի թերթում են եւ այդ անիմաստ հոլովակներն են։ Այո, պարզապես կուզեմ ասել, որ երեխաները մեծահասակների հայելին են։ Հասկացաք, 10-0։ Եվ այստեղ նույն բանը ես կուզեմ ասել, որ ուղղակի մի զրկեք, հետեւեք, որ դա չվերածվի կախվածության։ Եվ երկրորդ կարևոր բանը, երեխայի հետ միշտ զրուցեք, եւ նորից եմ կրկնում, լավի պատի զարգացման տանող չտանող, որպեսզի ինքը հասկանա։ Նույն ինտերնետով, հա, ինքը կարող սոցցանցերով կարող է նայել, օրինակ, սովորել ինչպես նկարել կամ ավելի օգտակար բաներ։ Այսինքն այս զրույցները պարզապես իր հետ տարեք եւ ոչ թե զրկեք։ Եվ փորձեմ շատ դժվար մի հարց տալ, որի պատասխանը ինձ իրոք շատ հետաքրքրում է։ Բոլոր այն երիտասարդները, ովքեր որ պատրաստվում են հայրիկ կամ մայրիկ դառնալ, ես թվում իրենց էլ կհետաքրքրի, որն են ամենակարևոր պայմանները ճիշտ եւ առողջ բալիկ դասցիրակելու հասարակության համար, ինչպիսի պայմաններ կա, որ պետք է այդ պայմաններին ուշադրություն դարձնել, որպեսզի երեխան շատ առողջ եւ պիտանի մարդ մեծանա մեր հասարակության համար։
Իրականում, այո, կարող է առաջին հայացքից բարդ հարց է իրականում, որովհետև այդ լավ ծնող հասված, այդպես կոնկրետ սահմանումներ չկան, յականչուր ինքն է որոշում, բայց այստեղ որպես հոգեբան ես ուզում եմ շեշտել, որ պարզապես ընդունել երեխային այնպիսին, ինչպիսին կա. Միշտ հետևել զգացողություններին, որովհետև բոլոր հոգեբանական, բոլոր չէ, մեծամասամբ իմ պրակտիկայում հանդիպող հոգեբանական խնդիրների մեծ մասը կապված է սիրված լինելու, լսված լինելու, գնահատված լինելու պահանջմունքի հետ։ Եվ այս դեպքում ներողություն եմ խնդրում։ Այո։ Ծնողներն էլ մինչև ծնող դառնալը, մինչև այս մտքին գալը, ինչ եք մտածում, պետք է հոգեբանի հետ զրույց ունենան այս թեմայի հետ կապված, որովհետև ես ընկերներ ունեմ, որ վախում են այս մտքից, ամուսնացել են եւ վախում են ծնողների։ Ծնողաբարման բազմաթիվ դասընթացներ են կազմակերպում այսօր, շատ տեղեկատվությունը շատ է, իհարկե կարող են հենց ինֆորմատիվության մակարդակով հոգեկրթում անցնել եւ հասկանալ, ինչպես ճիշտ տանել, ինչպես ոչ այնքան ո՞րն է իրենցը։ Այո։ Եվ թե ամենավերջին հարցեի, տեսեք, դպրոցում երբ երեխաներին տալիս են դնային աշխատանքներ, նրան գալիս են տուն, կան երեխաներ իհարկե, որ միայնակ են անում դասերը, բայց կան նաև երեխաներ, ովքեր որ հույսը դնում են մայրիկի վրա։ Այս դեպքում արդյոք ծնողները պիտի օգնեն երեխաներին, թե երեխաները իրենք իրենց պիտի անեն դասերը, որ դա արդեն դառնա սովորություն, որ եթե ես այսօր գամ տուն բակից ուշ, ուրեմն իմ դասերը իմ փոխարեն ոչ ոք չի անելու, այսինքն հույսը դնում են արդեն երեխաները դեպքում իրենց վրա։ Նախ հոգեբանության մեջ այդ պետքեր է, հա, պետք է այսպես, պետք է այնպես, դա նույնպես շատ անհատական է։ Կարող է, որ լինի երեխա, որ շատ ավելի օգնության, աջակցության կարիք ունենա, բայց ամեն դեպքում փոքր տարիքից սկսած պատասխանատվություն, այո, պետք է սովորեցնել երեխաներին։ Մենք անչափ շնորհակալ ենք ձեզ, ձեր էներգիայի համար նույնպես, որովհետև իսկապես փոխանցվեց մեզ նաև հեռուստաէկրաններից այն կողմ նաև հեռուստադիտողներին, եւ կարծում եմ շատ մարակրկիտ կերպով եք ամեն ինչ ներկայացրել, մենք էլ երևի թե կարողացանք այնպես անել, որպեսզի ինֆորմացիան ճիշտ հասնի հեռուստադիտողներին, շնորհակալ ենք ձեզ, շատ շնորհակալություն հետաքրքիր հարցերի համար, անչափ շնորհակալ ենք, նաև շնորհավորում ենք ձեր գալիք տները։ Շնորհակալություն, ես նույնպես։ Այս պահին առաջարկում եմ ընդմիջվենք գովազդով, որից հետո պարտադիր կվերադառնանք։ Գովազդ!